chapter 4, the first 20 verses. Tarsialis kasav sorvetsnel zovezerka yev shat jovurt anor kov jovetsav. I'm best for ink navamadav unastav is jovurt zovezerka. Անոնց շատ բաներ գսորվեցներ արակներով եւ գսեր անոնց իր վարդապետության մեջ լսեցեք ահա սերմ ցանողը ելավ որբեսի սերմ ցանե երբ կցաներ մեկ քանին ջամփուն կովինգան եւ թրջուները եկան եւ գերանզանոնք ուրիշ մինգավ աբարաժուտ դերմը rocky place ուր շատ հող չկար շուտ մփուսավ հողին խորնգություն չունենալուն համար Սակայն արևուն զակաց ադենը այրեցավ ու արմատ չունենալուն համար չորսավ։ Ուրիշ մի ինգավ փուշերու մեջ, եվ փուշերը ելան ու խեղտեցին զանիգա, եվ բդուղ չդվավ։ Ուրիշներ ինգան աղեք հողի մեջ ու բդուղ դվին, որ ելան եվ մեծան եվ գպերային մեկունդեղ 30, մեկունդեղ 60, մեկունդեղ 100 ու գսեր, անվոր լսելու ագանչ ունի, թող լսե։ Երբ առանցին էր իր կով եղողները դասներուքին հետ մեկտեղ հարցուցին իրեն այս առագին մասին։ Հիսուս ուսավ անոնց, ձեզի դրված է գիտնալ աստծո թագավորության խորուրդը, բայց անոնց, որ թուրսեն են, ամեն բան առակներով գլա, որպեսի դեսնելով դեսնեն, ու չդեսնեն և լսելով լսեն, ու չիմանան։ Որպեսը չլատ է դարձիկան և իրենց մեղկերուն թողոչուն լա։ Աբա ասավ անոնց, այս առագը չեք գիտեր, ուրեմն ինչպես պիտի գիտնակ բոլոր առակները։ Սերմ ցանողը խոսքը գցանե։ Ջամփուն կովինները անոնք են, որոնց մեջ խոսքը գցանվի, ու երբ լսեն, շուտ մսատանան գուկա և անոնց սրդերում մեջ ցանված խոսքը գհանե։ Աբարաժուտ դեղերու վրա ցանվածները անոնք են, որ երբ լսեն խոսքը, շուտ մը ուրախությամբ կընդունին զանիգա, բայց իրենց մեջ արմատ չունենալով քիչ ժամանակ կդվեն, ետքը երբ նեղություն կամ հալածանք լա խոսքին համար, շուտ մը գկայտակին։ Բուշերու մեջ ծանվածները անոնք են, որ երբ խոսքը լսեն, աշխարհիս սպամունքներն ու հարստության խապեությունները և ուրիշ բաներու ցանկությունները մեջ կմտնեն, խոսքը գխեղտեն, ու գլան անբդուղ։ Իսկ աղեք հողի մեջ ծանվածներ անոնք են, որ խոսքը գլսեն և գնդունին, ու բդուղ գուդան, մեկունդեղ 30, մեկունդեղ 60, ու մեկունդեղ 100։ Հաճեղ բար։ Բորոդ բարի է կացեք թերոչությունը, և շուրակալ ենք Սերջ աս վկայության համար, Խորին, որ շատերը տորտնվեցանք և տերը տա, որ ասի լավ օրինակը լա ուրիշներին, որ բաժնեցին, որտև ասո ամեն անգամ, որ մենք մեր փրկության փորձառությունը կպատմենք, նախ և առաջ ուրիշներին քաջալերություն կլա։ Երկրորդը գոնե իմ կյանքի մեջ կամ իմ բանս, observation-ս ան է, որ կզարմանաս, որ Աստված ինչպես ամեն մեկին տարբեր ձև կկանչե։ Քուքի քաթր չէ։ Տեղեմը կկա, որ կզարմանաս, որ Աստված ինչպես հիանալի ձևով ամեն մեկից հետ անձնապես կաշխատի, որպեսի բերը փառախ։ Ուրեմն Տեր օրդն է, և հույսով ենք, որ ասի լավ օրինակ մտցեքե ուրիշներին։ Աս ինչ որ եղբայրը կարդաց, երկրորդ անգամն է, որ վրա ենք անցնենք, որովհետև երկու շաբաթ առաջ, երբ որ սկսանք աս արակը, մեկ մասը արինք, նախաբանը արինք, և հիմա պիտի ավելի կենտրոնանանք հողի որակի վրա։ Տեսանք, որ արակները նպատակը ան է, որ Աստծո թագավորության մասին կամ Աստծո թագավորության գաղտնիքները հավատացյալներին հայտնի։ Ուրեմն, աս արակն ալ, որ Տեր Հիսուսը սավ, հատուկ պամը կար, որ կուզեր հայտնել Աստծո թագավորության մասին, և աշակերտների համար շատ կարևոր էր։ Կարևոր էր, որովհետև աշակերտները քանի ժամանակ, կարճ ժամանակ վերջը պետք է
ղրկվեին, որպեսի Աստուք խոսքը կարոզեն։ Եվ Տեր Հիսուս իրենց կպատրաստեք, ասել որ նայեք, երբ որ երթակ եւ Աստուք խոսքը կարոզեք, ոչ ամեն մարդ նույն ձև պետք է ընդունի այդ խոսքը։ Եթե չընդունվավ հանգարտ չխորիք, որ խոսքը զորությունը կործում ցուցած է, կամ դուք պամը սխալրիք, այլ գիտեք, որ խոսքի ընդունելությունը միայն կախյալ է անձի սրտին, հողին, որ Աստված պատրաստած է։ Եթե հողը պատրաստ է կընդունի, եթե հողը պատրաստ չէ, պետք է մերժի։ Ու բեսիկլի ասեր Տեր Հիսուսի սելիկը, եւ այսօր պիտի նայենք, տեսնանք, որ այդ չորս հողերը ինչ կնշանակե։ Իհարկե, մարդոնց պատասխանը կամ ընդունելությունը Աստու խոսքին զանազան կերպեր ունի, բայց Տեր Հիսուս կսե, որ կրնանք ազ բոլոր զանազան ընդունելությունները չորս խումբի բաժնել։ Բեսիկլի, կրնանք ասան կատեգորայզն էլ չորսը խումբի։ Առաջինը անոնք են, որ սերմը կինա քարացած հողի վրա։ Հողը, որ անչափ վրան կոխեր են, որ քարացեր է, չի կրնար պենետրեյտն է, ճիշտ կնման է, որ եթե պարտեզմը ունիս, շուրջը կանքրիտ կա, այդ կանքրիտի վրա կինա, ասֆալտի վրա կինա, և չի կրնար ծլիլ։ Ինչն է, որ սիրտը կքարացնե։ Ինչն է։ Մեկ բան կա, որ սիրտը կքարացնե։ Անալ մեղքն է։ Մեղքը սիրտը կքարացնե։ Իհարկե, բոլոր աշխարհի մարդիկ մեղքի մեջ են եւ սիրտենին որոշապով քարացած է։ Բայց ազ խուբ մարդիկ հատուկ մարդիկներ են, որ տրված են մեղքի, զոհված են իրենց համար, այնպես մեղքը կարևոր է, որ իրենք իրենց տրած են Աստծո հակառակության եւ պատրաստ են այդ մեղքի պատճառով Աստծո հակառակեն, բաց է բաց։ Ասենք մարդիկ են, որ դժվարություն չունին Աստծո ծաղրը ընելու։ Մարդիկ են, որ դժվարություն չունին Աստծո խոսքը առնելու եւ իրենց ուզածի պես հետը խաղալու եւ բանի ջոքի առարկա դարձնելու։ Ասենք մարդիկ են, ինչ որ Պողոս առաքյալ առաջի բան հրոմացից առաջի գլուխ 18-րդ համարի մեջ կբացատրե իրենց վիճակը, կսե քանզի Աստծո բարկությունը երկիքեն կհայտնվի մարդոնց բոլոր անբարիստության եւ անիրավության վրա, հոսե, որոնք ճշտ մարդությունը անիրավության բռներ են։ Անգլերեն մեջ շատ գեղեցիկ կսե, they suppress the truth, իրողություն մը կա Աստծո մասին, որ շատ հայտնի է ամեն մարդու, բայց աս մարդիկները հակառակ են, որ իրողությունը կտեսնան հատուկ նպատակի համար, դիդավորյալ, գիտնալով, կուզեն անիկա փոխել եւ suppress-նել։ Եվ աս ընելով, իրենք իրենց ուղակի գտնեն Աստծո հակառակ եւ սատանայի քեմփի մեջ։ Եվ ճիշտ անոր համար է, որ սատանան եւ դևերը, չար հոգիները շատ ազատ կրնան աս մարդոնց կյանքի մեջ աշխատիլ։ Աս մարդիկները տեղ մկուկան, որ ոչ թե միայն մեղքը իրենց համար առաջնակարգ տեղն է, իրենց կրոնքը կլա, իրենց աստվածը կլա, այլ ինչպես 32-րդ համարի մեջ կսա առաջի պան հրոմացից առաջի գլուխ, կսա ոչ թե միայն իրենք այդ մեղքերը կգործեն, այլ ուրիշներին էլ հավանություն կտան այդ մեղքերը գործելու, ոչ թե միայն հավանություն կտան, կքաջալերեն ուրիշներին էլ այդ մեղքերը գործելու։ Չի բավեր, որ իրենք իրենց ամոթը հպարտություն ըրացեն, այլ հիմա կուզեն ուրիշներին ալ բերեն այդ վիճակի մեջ, ինչ որ այսօր կտեսնանք մեր շուրջը։ Պետ բավական չէ, որ իրենց անամոթ մեղցալից վիճակը փոխանակ ամչնան, որպես pride կգործածեն, հիմա կուզեն, որ մենք ալ մասնակիցը լանք այդ գործերին։ Աս տեսակ վիճակն է, որ Սատանան արատորեն հանգիստ կրնաս անձերի կյանքի մեջ աշխատելու, եւ երբ որ Աստու խոսքը կտրվի, վարկենական Սատանան անոր ազդեցությունը կրնահանել, քանի որ ազատ դուրտ բացած են դևային աշխարհին եւ դևերուն եւ Սատանային եւ չար հոգիներուն։
Ասի առաջի խումն է, բայց գիտեք ինչ է, մենք եմ բոլորս ալ հավանաբար հանդիպած ենք աստեսակ մարդոնց, աստու խոսկը կուտաս, վկայությունը կուտաս, կարծես թե գլխի վրա ինքը թրի, կարծես թե մեկ ականջը մտած է միուսեն դուրս ելած է, բայց լավություն անի, որ աստեսակ մարդիկ շատ դյուրին է սպատնելը, շատ հաստատ կգիտնաս, որ աս մարդը աս վիճակի մեջ է։ Երկրորդ խումբը քիչ ավելի դժվար է տեսնալը, երկրորդ խումբը անոնք են, որ կսե ուրախությամբ աստու խոսքը կընդունին։ Եվ մենք տեսած ենք բոլորս աստեսակ անձեր, կուկան մարդը ժողովի մը կմասնակցի, մեկ համար կլսե, մեկ քարոզ կլսե կամ սուգիրք մը կկարդա, եւ շատ էքսայթեդ կլա, ուրախությամբ, բոլոր երանդով ուրախությամբ կընդունի, կվկայե, բոլոր ժողովներին ներկա է իրականության մեջ իրեն երանդը եւ իրեն ուրախությունը մեզ ալ կքաջալերը։ Բոլոր ժողովներին ներկա է, բոլոր ժողովներին առաջի շարքը նստած է։ Բայց քանի ամիս վերջը մի անգամ են կան հայտանա, մեկը լուր չունի ուր է, եւ պատահած մտիկ կլսենք, որ ասանձը նորեն ետ կացեր է իրեն նախկին կյանքին։ Պատճառը ինչ է, կսեց, որ ինչպես եղավ, աս մարդը աս շապ ուրախություն, աս շապ երանդ ուներ, բա ինչպես եղավ, որ մի անգամ են ինգավ, որտև երանդը կամ ուրախությունը մեր հավատքի չափանիշը չէ։ Երանդը և ուրախությունը ազգացումն է, որ մեր հավատքին կուկա, մեր իրական հավատքի չափանիշը նեղությունների մեջ տոկալն է, ինչպես Հակոբոս կսե, Հակոբոս գրքի մեջ, մեզի շատ հաստատ կնե, որ իրական հավատքի փորձը կամ որակը կցցնողը նեղությունների մեջ տոկալն է, to endure the hardship, կսե եղբայրներ, առաջի գլուխ երկրորդ համարը, կսե եղբայրներ, բոլորովին ուրախության արժանի բան սեպեցեք, երբ կերպ է փորձանքներու մեջ ինակ, ինչու համար, գիտնալով, որ ձեր հավատքային փորձությունը համբերություն կներգործե։ Ձեր հավատքը, երբ որ կփորձվի, համբերություն կգործե։ Փորձվիլ, երբ որ հավատքը կփորձվի, չի նշանակել, որ temptation, աստված կփորձե, որ ինաս, այլ կցցնե, որ աս փորձությունը, այն փորձությունն է, որ կսեն բաները, ոսկերիչները սիստեմ ունին, կփորձեն, որ եթե ոսկի մը կուկա, կփորձեն տեսնան իրական ոսկի, եթե կեղծ ոսկի է, որակը կորոշե։ Ուրեմն Աստված կսե, որ մեր հավատքը մեկ ձև է, որ կցցնե իրական է, թե ֆեյք է, թե փուչ է, երբ որ նեղությունների մեջ անձը կրնա տոկալ և դիմանալ։ Եվ աս անձը շատ հայտնի է, որ երբ որ նեղությունները եկան, երբ որ հալածանք եկավ Աստու խոսքի համար, գիտեք, երբ որ մեկը նոր հավատքի կուկա, անպայման հալածանքի ենթակա կլա, ըլլա իրեն բարեկամներեն, ընտանիքի անդամներեն կամ ինչ որ է, կսկսին իրեն հալածել եւ հարց անե, որ կտոկա, թե տեղի կուտա։ Աստու խոսքը կսե, որ ան որ տեղի կուտա, ասել է, որ հավատքը իրական հավաք չէր, արմատ չուներ, ինչպես քիչ առաջ մեր եղբայրը բացատրեց, ասա, որ լսած էր Աստու խոսքը, բայց պետ եղած արմատը չէր ծկած, սերմը իրեն գործը չէր կատարած իրեն կյանքի մեջ, չէր մտած իրեն հոգի խորունգ տեղերը և մաքրե, շտկե, փոխե, որպեսի կարենա դիմանալ։ Անոր համար, երբ որ նեղությունը կամ դժվարությունը կամ մեղքի գրավությունը կուկա, անձը կկործվի և կերթա։ Ասի երկրորդ տեսակն է, սկիզբը կխորինք, որ ասի իրական հավատացյալ է, բայց փորձը կցցնե, որ իրականության մեջ հավատ չուներ։ Երրորդ խումբը ավելի դժվար է տեսնալը, որովհետև երրորդ խումբը կսա, անոնք են, որ կընդունին Աստու խոսքը, կստանան և մինչև անգամ կսկսի հունդը կամած աճիլ, բայց նախ կանան, որ պտուղ տա, ուրիշ երկու բաներ կկան կյանքի մեջ և կխեղտեն և չեն ծգել, որ պտղաբերն է։ Այդ երկու բաները կսա աշխարհի հոգսերը և հարստության խաբեբայությունը, ոչ թե հարստությունը, այլոր խաբեբայությունը։ Ինչ է հարստության խաբեբայությունը։ Հարստությունը
խաբեբայություն մունի եւ խաբեբայությունը ասե որ մարդուն կսե որ քու կյանքի նպատակը եւ ուրախությունը անոր մեջ կգոյանա որ ինչ կան տուն հարուստելած ինչ կան հարուստելած ավելի ուրախ եւ ավելի բավարարված կսկաս եւ անոր համար շատերին հավատքեն կքաշե տեսեք Աստու խոսքը շատ հաստատ կնե որ առաջի Հովանու 2:15-ի մեջ մի սիրեք աշխարը եւ ան ինչ որ աշխարի մեջն է ինչու համար ի՞նչ է պրոբլեմը եթե մենք աշխարը կսիրենք 15-ի մեջ կսե մի սիրեք աշխարը եւ ինչ որ աշխարի մեջն է քանզի ան որ աշխարը կսիրե Աստծո սերը անոր սրտին մեջ չի կրնար մնալ։ Ոչ թե որ կթուլնա, չի կրնար։ Մարդ Արարատը այնպես ստեղծված է, որ չի կրնար երկու տեր ունենա։ Անկարելի է, Տեր Հիսուս ինքը ասավ, չի կրնար երկու տերով չծառայել։ Ինչու համար։ Որովհետև եթե քորից որ կրնաս ծառայել իրականության մեջ, մեկին պիտի սիրես, մյուսին պիտի ատես։ Մարդ Արարածը այդպես ստեղծված է, մարդ չի կրնար երկու տեր ունենա։ Եվ Աստու խոսքը շատ հաստատ կնե, որ եթե մենք դրամը մեր տերը ըլլա, այն ատեն եւ աշխարհքի հոգսերը եւ բաները նյութերը այն ատեն տերը իրեն գահեն քիչնա եւ չի կրնար տերը լա եւ ճիշտ անոր համարը որ աս անձը չի կրնար փրկության կալ որտեղ փրկության առաջի պայմանը տերոջը հանձնվել է եւ տերը ընդունել որպես տեր եւ առաջնորդ եթե չես կրնար տերը առաջնորդ ունալ ուրիշ պամը կա քո կյանքիդ մեջ որ տեր եւ քո առաջնորդն է ուրեմն փրկություն չես կրնար ունենալ եւ աս երողությունն է որ աստված ուզե աս անձը կունենա ուրեմն անձ ժամանակին տարբեր նյութերով զբաղված, տարբեր նյութերով քաշքշված կինա հավատքի կյանք են։ Իսկ հետո կգանք չորրորդ հողին, որ լավ հողն է։ Իրականության մեջ բոլոր առաքի նպատակը եւ աս երեք հողերը պատրաստելը անոր համար է, որ մեզի առաջնորդ է չորրորդ հողին, որն է լավ հողը, փափուկ հողը, արդյունաբեր եւ բերքբերող հողը, որ կսե հունդը որ կինա բտուղ կբերե։ Ինչու համար պատղաբերությունը միայն գարանտպանն է, փաստն է իրական հավատքի։ Հովանու ավետարանի մեջ Տեր Հիսուս շատ հաստատ գնե աս գաղափարը, որ մենք պետք է հաստատ գիտնանք աս իրողությունը։ Հովանու 15:8-ի մեջ կսե Ասով իմ հայրս փառավորվեցավ, որպեսզի դուք շատ բտուղ բերեք ու իմ աշակերտներս ըլլաք։ Աս ըլլաք բառը գեղեցիկ բառ է, անգլերեն մեջ ավելի լավ թարգմանված է, to prove to be my disciples։ Այսինքն, ձեր պատղաբերությունը փաստն է ձեր աշակերտը լալու։ Ուրեմն, հավատացյալը, եթե պատղաբեր է անձ եթե պատղաբերը ասել է որ իրական հավատքի մեջ է եւ պատղաբերությունը ինչ կնշանակի հոգեվոր ծառայություն հոգեվոր արդյունքներ հոգեվոր վիճակ անիշ որ սուրբ հոգի պատուղն է սեր խնդություն երկայնամիտություն գթություն եւ մենք ցանկը գիտենք ներողամիտություն զոհողություն ասոնք բաներ են որ բնական մարդը չի կրնար ընել Բնական մարդը, եթե մեկը վերստին ծնունդ չունի, չի կնար իրեն իրավունքները վազացնի, չի կնար զոհվել, չի կնար իրական ծառայություն ունենալ, չի կնար ուրիշների բարիքը հոգա, չի կնար իրեն ժամանակը եւ միջոցները տնել ուրիշներին ծառայելու, չի կնար։ Եվ աս բաները Աստու խոսքը գսե, չափանի ապացույցն են, միջոցը չեն, մարդ գործերով չի փրկվիր, բայց երբ որ փրկության եկավ, ասենք բոլորը այն փաստերն են, որ անձը փրկության մեջ է եւ հետաքրական է Տեր Հիսուս կսե որ ոմանք 30 ոմանք 60 ոմանք 100 ոչ ամեն հավատացյալ նույն արդյունքը պետք է տա բայց գոնե
պետք է արդյունք ունենա։ Աստված ոմանց ավել տված է եւ ավել կպահանջի, աստված ոմանց ավելի քիչ տված է, քիչ կպահանջի, բայց իրողություն ունի որ պահանջ կա մեր արչեւը։ Հիմա երբ որ աստեսակ գնայինք աս խոսքին եւ աստու խոսքը կսերտենք եւ գնայինք աս առաքին, թյուրին է որ բոլորը սկսենք մարդոնց խումբերի բաշնել, չէ՞ ասել որ աս դրացի մունիմ թիվ մեկի մեջ է, ես առաջի խումբի մեջ է, ասինչ դասընկերս երկրորդ խումբի մեջ է, ասինչ անդը երրորդ խումբի մեջ է, ասինչ անդը չորրորդ խումբի մեջ է, ես ալ չորրորդ խումբի մեջ եմ, առաքի մեկ կարևորություն աս է, ասի application-ն է, նպատակն է, բայց մեզի համար application-ը կարծեմ մեկ քայլ ավել կերթա, եւ մեր քայլ ավելը ան է որ հարցումը ան է որ ի՞նչն է որ հողը լավ հող կնե։ Ինչն է որ հողը արդյունավետ կնե։ Շատ պարզ է։ Լավ հողը ան հողն է որ ադվատ բաները մեջը չկան։ Քարերը չկան եւ խոտ ու փուշը չկան։ Եթե անոնք մեջ են հանես, լավ հող կլա։ Ուրեմն հավատացյալի համար հարցումը ան է որ ես ինչպես կգնամ հողս մշակել։ Որտեւ ամեն լավ պարտեզբան գիտե որ հողը չես կնար երեսի վրա ծկել։ Հողը պետք ունի մշակվելու, cultivated։ Մեջեն պետք է խոտերը հանես։ Մեջեն եթե քարեր կա, քարեր անես, որպեսի արդյունավետ հողը լա։ Ուրեմն հարցում ան է որ եթե մենք հավատքի եկած ենք եւ հավատքի տեր ենք, ինչպես կգնանք մեր 30-ը 60-ի փոխել, կամ 60 արդյունաբերությունը 100-ի փոխել։ Մի քանի պարզ քայլեր կուզեմ առաջարկել։ Ետերթալով աս առակի առաջի կետին, քարացած սիրտը պետք է փոխվի փափուկ սիրտի։ Հավատացյալը կգնա մեղքի պատճառով սիրտը քարացնել։ Այո, կարելի է, նայենք աստու խոսքը ինչ կսե Եբրայացից երրորդ գլուխ 12 համարեն։ Նայեցեք եղբայրներ, ասի հավատարանը Եբրայացից գրքի գրողը կուղե եկեղեցին, չլավ որ ձեզ մեկուն ներսիտին անհավատության չար սիրտը լա եւ ապստամբի կենթանի աստծո դեմ, հապա ամեն օր մեկս մեկ հորդորեցեք, քանի որ այսօր կսվի, որ չլա թե ձեզ մեկը խստանա մեղքի խաբեբայությունովը, ասի հավատացյալներին գրված է, զգուշացեք որ հանգարց չլա անհավատության սերմը մտնա ձեր մեջը եւ ձեր սիրտը սկսի խաստացնել։ Ինչպես կգնա Անիկա խուսափել մեկ բանով, but we have to read between the lines, կսեն գսե մեկս մեկ քաջալերեք որ հոն չերթանք։ Ինչպես կգնանք մեկս մեկ քաջալերենք, երբ որ մենք հոգևոր շրջանակի մեջ ենք, երբ որ մենք եկեղեցի մեջ ենք, երբ որ եկեղեցի ամբերալայի տակ ենք, երբ որ սուրբ գիրքի սերտողության մեջ ենք, երբ որ իրար հետ հաղորդակցվինք, մենք մեզի կքաջալերենք անոր համար, եթե անձը կմեկուսանա եւ կուզե մինակ հոգևոր կյանք ապրել, աս բանի այս դժվարության մեջ կինա, երբ որ կմեկուսանա սատանային դուրը կբացվի, սատանան կգնա կասկածներ բերե, ուր որ երբ որ եկեղեցի մեջ ենք, հոգևոր շրջանակի մեջ ենք, հոգևորների մեջ կշփվենք եւ առաջ կերթանք, մեկը մեկին կքաջալերե եւ ճիշտ ասե որ մեզ իրարու կզգուշացնենք, որպեսի հանգարտ հոն չերթանք։ Ուրեմն շատ զգուշ պիտի լինենք աս առաջի բանը։ Երկրորդը, երբ որ նեղություններ կան, մենք ընդհանրապես ինչ կնենք, կգանգատինք, չէ՞, ինչու համար ասի կպատահի։ Իրականության մեջ պետք է գիտնանք, որ նեղություններ եւ դժվարությունները աստծո ձևն է մեր սրտի մեջի դժվարությունները մաքրելու եւ մեզի զտելու համար։ Ձևը աս է, չենք սիրեր, բայց ձևը աս է։ Ուրեմն ետերթալով Հակոբոսի գրքին երկրորդ եւ երրորդ համարի մեջ ասպես կսա առաջի գլուխ,
Եղբայրներ բոլորին ուրախության արժանի բան սեպեցեք, երբ երբ է փորձության մեջ գնաք, գիտնալով, որ ձեր հավատքին փորձությունը համբերություն կգործե, բայց համբերությունը կատարյալ ներգործություն թող ունենա, որպեսի կատարյալ ու ամբողջ ճլակ ու բանիմը պակասություն չունենաք, այսինքն հոգևոր տեսակետով պակասմը չունենաք, ինչպես կլա, երբ որ նեղությունները կուկան, եւ մեզի նեղության մեջ կհամբերենք եւ կծկենք, որ նեղությունը իրեն purifying work-ը, իրեն հականեխիչ գործը կատարե մեր կյանքի մեջ եւ մեզի մաքրե, սրբե այդ բաներեն, որ ավելորդ է մեր կյանքի մեջ եւ մեզի կպատրաստե մեր հողը, կբարելավե։ Ուրեմն, երբ որ կուկա, փոխանակ կանգատենք եւ աշխատենք տակեն փախելու, գիտնանք, որ Աստված մեր վրա գործ մկնե, փոփոխություն մկնե, գուզե որոշ բաներ մեր մեջ փոխե եւ անոր համար է, որ աս վիճակը կստանանք, բայց մեզի համար լավ է։ Երրորդ հողը, որ կրնա պատել մեզի նեղություն տա, աշխարհի հոգսերը եւ դրամասիրությունն է։ Աստու խոսքը շատ հաստատ գնե Ֆիլիպեսի 4-րդ գլխի մեջ, որ մենք հոգսերը ինչ պիտի ենենք, ու մին պիտի հանձնենք, տերոջը պիտի հանձնենք, բոլորս գիտենք տերոջը պիտի հանձնենք, բայց երբ որ կհանձնենք, հոնքը ծկենք, թե նորան ետ կարնենք մեր վրա, հարց է ասե, Ֆիլիպեսի 4-րդ գլուխ, 6-րդ համարը, մեզի ծանոթ համար է, կսե, բանիմը համար հոգմի ենեք, հապա ամեն բանի մեջ, աղոտկով ու աղաչանքով գոհությունով մեկտեղ ձեր խնդրանքը Աստծո հայտնի լա, Աստծո խաղաղությունը, որ ամեն մտքի վեր է, ձեր սրտեր ու մտքերը Հիսուս Քրիստոսով պիտի պահպանե։ Ուրեմն, հավատացյալը պետք չունի հոգսեր ունենալու, աշխատանքը կնե, բայց այդ worry-ն, այդ anxiety-ն, որ կա հոգսերով, պետք է տերո չտանենք։ Դեր պետք է տանենք տերոջը ոտքերի առջև, տնենք ասենք, Տեր, աս իմ նեղությունն է կյանքիս մեջ, քեզի կհանձնեմ, գիտեմ, որ պիտի հոգաս։ Եվ Տերը կհոգա, Տերը կարաշնորթե, եւ մեր միտքը հոգին պետք է պահպանե։ Իսկ նույն ժամանակ արդյոք հավատացյալը կգնա դրամասիրության մեջ ինա, հայո, կգնա ինալ, դրամը շատ մեծ փորձություն է, դրամը վատ բան չէ, անգամները սված է աս բեմեն, դրամը իրականության մեջ, միջև այն ժամանակ, որ քեզի ծառա է, շատ լավ ծառա է, ամեն բան կրնա քեզի համարն է, բայց մեմը, որ քու Տերդ եղավ, շատ դաժան, cruel Տեր կլա, քու բոլոր էներգիդ կառնե, մեջդ կգրավե, կհանե, քեզի կչորցնե, անոր համար մենք զգուշ պետք է լինենք, ինչ ա լավագույն թեստը, որ տեսնաս դրամին կապված ես, թե ոչ, գիտես, մեկը գսեր, որ հավատացյալի սրտի եւ գրպանի մեջ միայն աշշապ տարբերություն կա, ինչքան ձեռնազատ ես, երբ որ Աստծո գործին կու կա, քո նվերներդ տերոջը կպերես հավատարմորեն, երբ որ պետք մը կտեսնաս, կցատկիս, կլեցնես այդ պետքը, երբ որ մեկը դժվարության մեջ կտեսնաս, սիրտդ կցավի համարը, practical գործի կերտած, որտեղ Հակոբոսի մեջ այդպես կքաջալերը մեզի, չէ՞, կսի, եթե եղբայրդ քույրդ կտեսնաս պետքի մեջ, չես կնարսեր, կնա տուն տաքսիր, տուն քեզի կերակրե, իրական բանը, իրական հոգևորություն հոն է, իրարու պետքերը հոգալու, ուրեմն պետք է գիտնանք, որ անալ մեր չափանիշն է մեզի, եւ մեր առատաձեռնությունը, մեր ունեցված ուրիշների հետ բաժնիլը, պետքի մեջ եղողներին օգնելը, բան մնե, որ մեզի կծերբ ազատե, մեզի կկտրե աս դրամասիրության վտանգեն, որտև դրամասիրությունը միանգամեն չի կար, կամանց-կամանց creeping-ն է, կամանց-կամանց տեղմը կուկա, որ կկավվիս կտեսնաս, որ լման անոր հանձնված ես։ Աս ձևով է, որ մենք կրնանք մեր պտղաբերությունը շացնել եւ տերոջը ավելի հաճելի կյանք ապրել։ Գիտեք, անկախ կյանքիդ մեջ ինչ ճրացես, ուր հասած ես, ինչ որ ունիս, օրը վերջ կգտնե, ամեն բան ժամանակավոր է, միայն մեկ բան է, որ կհարատևե, անալ
հոգևոր պատուգն է անալ անիշտ գործերն է որ մենք տերոջը գործի համար ըրած ենք կամ այն քարակտերիստիկներն է որ ցուցուցած ենք ուրիշներին օգնելով ներելով դերի տալով զիջելով գուրգուրալով սերծցնելով ասոնք այն չափանիշներն են որ պիտի երթա եւ երբ որ Տեր Հիսուս պետք է իրեն գնահատականը տա մեզի անոն վրա պետք է հեմվի ուրիշ բաները երբեք նույն չի պիտի լա քիշմարաջ եղբայրը իրեն վկայիչա մեջ է սա որ կուզեն վերջավորության լսել ապրիս եւ բարի հավատարիմ ծառաս ոչ թե դու միայն կուզես մենք բոլորս կուզենք բայց հարցում ան է որ ինչի վրա ադիկա պիտի լսես Տերը երբ որ նայե քեզ իսե որ ապրիս company մեջ բարձր պաշտոնի հասար ուրեմն լավ էր երկու թակավորությունը ոչ կրծար գեղեցիկ տուն ունենալ լավ բան է բայց անոր վրա չի պիտի գնահատականը տրվի վերջի մոդելի օթո քշեցիր լավ բան է բայց անոր վրա գնահատական չի պիտի տրվի գնահատական ինչի վրա պիտի տրվի հոգևոր պատղաբերության վրա պիտի տրվի եւ վերջնական չափանիշը մեր հավիտենական օրհնության եւ երջանկության ատ պիտի լա անոր համար է որ Տեր Հիսուս աս արակը սավ իրեն աշակերտներին եւ աս արակը այսօր մեզի ալ գուկա եւ մեզի կքաջալերե որ ոչ թե միայն մենք հաստատուն մնանք աստու խոսքը ուրիշներին տարածելու եւ գիտնալով որ մարդիկ ինչպես պետք է ընդունելություն ընդունեն աստու խոսքը ադ իրեն տեղ ունի կարեւոր է նույն ժամանակ մեր կյանքի մեջ ինչպես կրնանք աս երողությունները գործածել որպեսի ավելի պատղաբու լանք Տերոջը Փառքի համար եւ Տերը տա որ իրապես բոլորս ասենք այդ խոսքը Տերոջ մե ապրիս բարի հավատարիմ ծառա ներս մտիր աստու թակավորությունը դու որ քիչ բաների վրա հավատարիմ էիր հիմա քեզի շատ բաների վրա պիտի տնեմ Տերը օրհնե բոլորս ամեն